մարդկանց այն մտածող մասը, ոչ թե որը մենակ տենց էմոցիոնալ ասում է, այո, նախկինները, բան, ասում են, ընկեր, արդեն 7 տարի է դու իշխանության ես։ Հասկացանք, լավ, նախկիններին չենք սիրում, այո, մի շարք պրոբլեմատիկ բաներ կար, բայց 7 դու քեզ էլ բերել էինք, որպեսզի դու այդ հարցերը լուծեիր։ Տայր դրան իրավական գնահատական։ Հիմա եթե 7 տարի դու ես, արդեն դու կամաց-կամաց նախկին ես։ Դու արդեն գրեթե երկու սրոկ, հա, երկու ժամկետ երկրի ղեկավար ես։ Ինչ եղավ այդ փողերդ, որ ասում էիր կխլեմ բոլորից կտամ ժողովրդին։ Մենք մենակ տեսնում ենք, որ դուք եք դզվել, որ Անիֆը փողերը փոխանցում է ոչ թե ժողովրդին, այլ իրա Ավինյան Տիգրանի կնգա ընկերուհուն։ Մարդիկ, որոնք վարկով փոշեկուլ ու հեռուստացույց էին առնում, 100 հազարավոր դոլարների տներ են առել։ Աներձագ հրաչիկ ենք, որ բոմժի պես քնում էին պոլերի վրա, դաչաներ են առնում, թանկագին ինչ-որ ժամացույցներ եւ այլններ, տներ։